Բարև ձեզ, Շանթի եթեր շարունակում է հորիզոնը։ Արցախցիները նոյեմբերին և դեկտեմբերին կստանան ևս 50,000-ական դրամ աջակցություն։ Հայաստանում կստեղծվի շրջակա միջավայրի պահպանության ծառայություն, կգործի մասնագիտական կրթության և ուսուցման նոր օրենքը։ Որոշումները կայացվել են գործադիրի այսօրվա նիստում։ Այսօր նոյեմբերի 9-ն է, 3 տարի առաջ այսօր նավարտվեց 44-օրյա պատերազմը, որի ժամանակ պաշտոնական տվյալներով հայկական կողմը ունեցել է 3809 զոհ, 220 մարդ համարվում է անհետ կորած։ Կառավարության նիստի մեկնարկին վարչապետի առաջարկով ներկաները նախ 1 րոպե լրությամբ արգեցին 44-օրյա պատերազմում զոհվածների հիշատակը։ Ապա կառավարությունը հաստատեց Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին առաջնային սպառողական ծախսերը հոգալու համար սոցիալական աջակցության միջոցառումը եւ աջակցության տրամադրման կարգը։ Նախարար Նարեկ Մկրտչյանը նշեց, որ նախագծով առաջարկվում է իրականացնել երկամսյա սոցիալական աջակցության միջոցառում նոյեմբեր-դեկտեմբեր ամիսների համար ամսական 50,000 դրամի չափով։ Այս նպատակով Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը պետական բյուջեի պաուստային ֆոնդից կհատկացվի 10 միլիարդ դրամ։ Միջոցառման շահառու կհանդիսանան 100,000 դրամ միանվագ սոցիալական աջակցության միջոցառման շահառու հանդիսացող հանձինք որոշ բացառություններով, հատկապես միջոցառման շահառու չեն հանդիսանա հյուրանոցներում կամ հյուրատներում ժամանակավոր բնակվող Հայաստանի Հանրապետությունում չգտնվող եւ բանկային հաշիվներում 2 միլիոն դրամական շեմից ավել դրամական միջոց ունեցող անձիկ։ Կարևոր դիտարկում, որ խոսքը ոչ թե ընտանիքի անդամների, այդ թվում երեխաների մասն է, այլ հենց այն անձանց, ովքեր ունեն այդ դրամական միջոցները։ Բացառություն կկազմեն զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամից հատուցում ստացող անձիկ, ծրագրից չեն կարող օգտվել մինչև տեղահանումը Հայաստանի Հանրապետությունում հաշվառվածները։ Դրամական աջակցությունից օգտվելու համար ըստ նախարարի անհրաժեշտ է հաջորդ շաբաթվանից լրացնել մեկ անգամյա էլեկտրոնային դիմում։ Վճարումները կիրականացվեն անկանխիկ եղանակով։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին հնարավոր պայմաններում տեղավորել ենք, եղել են դեպքեր, երբ որ հյուրանոցներում են տեղավորվել։ Հիմա տրամաբանությունն այն է, որ այս ծրագրերի արդյունքում նրանք նաև պետք է հյուրանոցներից դուրս գան, այլ տեղերում բնակվեն, որպեսզի հյուրանոցները իրենց վերադառնան իրենց բիզնես տրամաբանությանը։ Ամսաթիվ ենք նաև սահմանել նոյեմբերի 15-ի դրությամբ։ Մեկ շաբաթ էլ դեռ ունեն, ստացել են բնակարան վարձակալելու համար հոկտեմբեր ամսից արդեն գումարներ, նոյեմբեր ամսվա համար էլ դիմում կներկայացնեն, կստանան, և դա է տրամաբանությունը, որ մենք վերջնաժամկետ ենք տենք սահմանում։ Այսինքն սա շատ կարևոր հանգամանք է, որ բոլորը գիտենան, որ մինչև նոյեմբերի 15-ը պետք է ազատեն այդ վայրերը, տարածքները, որպեսզի կարողանան դիմում ներկայացնել։ Անտառներում եւ ազգային պարկերում այժմ իրականացվում է 8 ժամյա պահպանություն, սակայն կա 24 ժամյա հսկողություն իրականացնելու խնդիր։ Ուստի կարվեն մի շարք փոփոխություններ, արդյունքում Հայաստանում կստեղծվի շրջակա միջավայրի պահպանության ծառայություն։ Առաջարկում ենք անտառային կոմիտեն փոխարինենք շրջակա միջավայրի ծառայության, առաջարկում ենք Հայանտար ՊՕԱԿ-ից եւ ազգային պարկերը կառավարող 6 ՊՕԱԿ-ների ծառազնացնել պահպանությունը։ Գործնականում մենք վարչապետ առաջարկում ենք Հայանտար ՊՕԱԿ-ի 506 հաստիքը առանձնացնել եւ ազգային պարկերի ՊՕԱԿ-ների 345 հաստիքները առանձնացնել եւ 1176 հաստիկային միավորով ծառայություն հիմնել։ Ծառայողին իրավունք է տրվելու իրավախախտման դեպքում արձանագրել իրավախախտումը, վարույթ հարուցել, վնասը չափել եւ տուգանք նշանակել։ Նախարար Սիմիդյանը նշեց նաեւ, որ եթե իրավախախտ քաղաքացին չեն թարգվի ծառայողի պահանջներին, վերջինս կկիրառի նաեւ ֆիզիկական ուժ։ Վարչապետն էլ հավելեց, ծառայողների համար կանցկացվեն համապատասխան դասընթացներ, նրանք կապահովեն անհրաժեշտ գույքով, տրանսպորտային միջոցներով, ինչու՞ չէ կենթանիներով, այդ թվում ձնագնացներով ու ձիերով։ Ահագինել ուշացել ենք, բայց ինչպես ասում են, լավ է ուշ, քան երբեք։ Պարեկային ոստիկանության հաջող փորձահաշվի առնելով մենք մոտավորապես նույնը ուզում ենք պայմանական աշխատանքային մակարդակում էկո պարեկների ծառայության ձևավորում ենք ուզում իրականացնել և բովանդակության և ձևի առումով հույս ունեմ, որ իսկապես մեզ կհաջողվի ստանալ այդ նոր ծառայությունը։ Գործադիրը հաստատեց նաև մասնագիտական կրթության և ուսուցման նոր օրենքը, ոլորտում կարող են փոփոխություններ, որոնք ըստ ԿԳՄՍ նախարարի բխում են կառավարության և կրթության զարգացման պետական ծրագրերից։
մեր երիտասարդ կադրերը իրենց աշխատանքի համար կամ գերկրթված են կամ թերկրթված։ Այս օրենսդրական փոփոխությունների նպատակը իրավիճակը էականորեն և շեշտակի փոխելն է և ստանալ ներկրթության մի համակարգ, որում աշխատաշուկայի և տնտեսության կարիքներին բավարարող արդիական ու որակյալ կրթություն կկազմակերպվի, կբարելավի կապը գործատուների և կրթության միջև, կբարձրանա նաև շրջանավարտների զբաղվածությունը։ Նախարարը հավելեց, որ փաթեթով առաջարկվում է իրականացնել հասկացությունների և սահմանների ներդաշնակեցում, օրինակ կվերածվի տարբերությունը ուսումնական հաստատությունների երկու տեսակի միջև՝ քոլեջների և ուսումնարանների, որոնք գործնականում ըստ նախարարի որևէ խնդիր չեն լուծում, և մեկ տեսակ կթողնվի՝ քոլեջ, որը կարող է իրականացնել արհեստագործական և միջին մասնագիտական ծրագրեր։ Ժաննա Անդրեասյանը թվեց նաև վերջին տարիներին ներդրված նոր մասնագիտությունները, որոնք տնտեսության զարգացման ամենահեռանկարային ուղություններն են այսօր. Էլեկտրոմոբիլների սպասարկման շահագործման մասնագիտությունը ներդրված է կաթիլային ոռոգման, ջերմատնային տնտեսության կազմակերպման նոր մեթոդների, գյուղատնտեսական ընդհանրապես նոր տեխնոլոգիաները ենթադրող բոլոր այս ուղություններով, էներգետիկական նոր զարգացումներ, արևային ուրեմն կայանների մոնտաժման շահագործման մասնագիտություններ ունենք։ Անդադ ասում ենք IT ոլորտում այսքան են ստանում, IT ոլորտում այսքան են ստանում, կներեք, մոտավորապես այդքան ստանում է նաև որակյալ արհեստավորը, որովհետև այնքան մեծ պահանջարկ կա, որ գործատուներ շատ դեպքերում խնդրում աղաչում են այդ մարդկանցից, որպեսզի իրենց ևս ժամանակ տրամադրեն։ Այս մասնագիտական կրթության և ուսման ոլորտում մեր բարեփոխումները ունեն խաչմերուկային նշանակություն և էականորեն ազդելու են մեր տնտեսական պոտենցիալի իրացման և հետագա զարգացման գործի։ Տիգրան Ովակիմյան, Հորիզոն։ Վարչապետ Փաշինյանը տիկնոջ հետ աշխատանքային այցով մեկնել է Ֆրանսիա, նախատեսված է Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ։ Հայաստանի վարչապետը վաղը Փարիզում կմասնակցի խաղաղության 6-րդ համաժողովին։ Իսկ անվտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյանը կմեկնի Բրյուսել, որտեղ վաղը կմասնակցի Հայաստանի ռազմավարական ապագան Հայաստան-Եվրոպա խորագրով համաժողովին։ Այս ընթացքում անվտանգության խորհրդի քարտուղարը մի շարք աշխատանքային հանդիպումներ կունենա։ Փարիզում գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարարը մասնակցել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 42-րդ նստաշրջանին և հանդես է եկել ելույթով։ Տիկին նախագահ, աշխարի տարբեր անկյուններում փխրուն խաղաղությունը պահպանելու մեր ընդհանուր պայքարի պայմաններում, որին զուգահեռ խթանելով միասին ապրելու արժեքները, խորը մտահոգությամբ ձեր ուշադրությունն եմ հրավիրում մեր տարածաշրջանում տիրող ծանր իրավիճակին։ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի 10-ամսյա շրջափակումը, հումանիտար ճգնաժամը, սննդի, դեղորայքի, գազի և էլեկտրաէներգիայի մատակարարումների բացակայությունը և ի վերջո լայնածավալ ռազմական հարձակումն ու խաղաղ բնակչության և ենթակառուցվածքների անխտրական թիրախավորումը հանգեցրել են Լեռնային Ղարաբաղի բնիկ ողջ հայ բնակչության բռնի տեղահանմանը և էթնիկ զտմանը, ստիպելով նրանց լքել իրենց տները, հետևում թողնելով սրբավայրերը և հազարամյա մշակութային ու կրոնական ժառանգությունը։ Հայաստանը ներկայում առերեսվում է Լեռնային Ղարաբաղից ավելի քան 100,000 փախստականների, այդ թվում 30,000 երեխաների զանգվածային հոսքի, որոնք ընդամենը մի քանի օրում լքել են իրենց նախնյաց հայրենիքը, հետապնդումների և օճագործությունների վախի ներքո։ Հայաստանի կառավարությունը համագործակցելով միջազգային կազմակերպությունների և գործընկեր պետությունների հետ ձեռնարկել է մի շարք միջոցառումներ փախստականների կյանքը փրկելու, պաշտպանության և շուտափույթ վերականգնման կարիքները հոգալու համար։ Այս կապակցությամբ ցանկանում եմ Հայաստանի երախտագիտությունը հայտնել ՅՈՒՆԵՍԿՕ-ին և նրա գլխավոր տնօրենին՝ փախստական երեխաների կրթական կարիքների գնահատման նպատակով ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրատապարակելություն Հայաստան արագ գործողելու համար։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղում մնացած մշակութային և կրոնական ժառանգությանը, ապա դրա պաշտպանությունը վանդալիզմից և թալանից շատ կարևոր է։ 2020 թվականի աշնանից Հայաստանի Հանրապետությունը շարունակաբար հազանգել է միջազգային հանրությանը Լեռնային Ղարաբաղում և շրջակայքում հսկայական կրոնական և մշակութային ժառանգության ոչնչացման, պղծման և հյուրացման Ադրբեջանի պետական քաղաքականության մասին։ 2021 թվականի դեկտեմբերի 7-ին ՄԱԿ-ի միջազգային դատարանի կողմից հրատապ միջոցների վերաբերյալ ընդունված իրավաբանորեն պարտադիր որոշումը պարտավորեցնում է Ադրբեջանին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները կանխելու և պատժելու վանդալիզմի ու պղծման գործողությունները ուղղված հայկական մշակութային ժառանգության, ներառյալ եկեղեցիների և այլ պաշտամունքի վայրերի, հուշարձանների, տեսարժան վայրերի
հայրերի, շիրիմների եւ արտեֆակտների դեմ։ Հայկական մշակութային ժառանգության անկախ մշտադիտարկման եւ քարտեզագրման նպատակով ՅՈՒՆԵՍԿՕ-ի անկախ փաստահավաք առաքելության գործողումը Լեռնային Ղարաբաղ առանցքային գործոն է հայկական մշակութային արժեքների ոչնչացումը կամ խեղաթյուրումը կանխելու հարցում, ինչը չհաջողվեց Նախիջևանում 1997-ից 2006 թվականների ընթացքում հայկական մշակութային ժառանգության ամբողջական ոչնչացման դեպքում։ Եզրափակելով ցանկանում եմ ընդգծել Հայաստանի անվերապահ աջակցությունը խաղաղության եւ հանդուրժողականության մշակույթը տարածելուն ուղված կազմակերպության ջանքերին խարացված մարդու իրավունքների պաշտպանության եւ խթանման վրա։ Մինչև համաժողովի մեկնարկը տեղի ունեցել հիշատակի միջոցառում նվիրված ՅՈՒՆԵՍԿՕ-ում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Քրիստիան Տեր Ստեփանյանի հիշատակին, ով կյանքից հեռացել է նոյեմբերի 7-ին 72 տարեկանում։ Դեսպան Տեր Ստեփանյանն ականավոր դիվանագետ էր, որն իր մեծ ներդրումն է ունեցել Հայաստանի դիվանագիտական ծառայության համակարգի կայացման գործում, հպարտորեն ներկայացնելով մեր երկիրը միջազգային տարբեր հարթակներում։ Քրիստիան Տեր Ստեփանյանն իր կյանքի վերջին տարիները նվիրել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի առանցքային արժեքների ու սկզբունքների խթանմանը և կազմակերպության հետ Հայաստանի համագործակցության ամրապնդմանը, որպես ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության վարչապետի անձնական ներկայացուցիչ Դեսպան Տեր Ստեփանյանն անգնահատելի դեր է ունեցել ֆրանկոֆոնիայի և նրա անդամ պետությունների հետ Հայաստանի կապերի զարգացման գործում։ Քրիստիան Տեր Ստեփանյանի երեսնամյա մասնագիտական գործունեությունը նշանավորվել է Հայաստանին ծառայելու և ազգային առաջնություններն ու միջազգային համագործակցությունը խթանելու նվիրումով, պրոֆեսիոնալիզմով և անխոնջ աշխատանքով։ Նա կհիշվի դիվանագիտական հանրության կողմից որպես ներկա պահին այստեղ գտնվող շատ դիվանագետների համար լավ ընկեր և հրաշալի անձնավորություն։ Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի նոյեմբերի 13-ից 14-ը Բրյուսելում կանալի քնիստի օրակարգում լինելու է նաև Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հարցը։ Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության ներկայացուցիչ Պետր Ստանոյի խոսքերով քննարկումը նախատեսված էր Լյուքսեմբուրգում կայացած նիստին, բայց ժամանակի սղության պատճառով տեղափոխվել է նոյեմբերի 13-ի 14-ի նիստ։ Այս պահին Հայաստան-Ադրբեջան բարձր մակարդակով որևէ հանդիպման մասին պայմանավորվածություն չկա, լրագրողների հետ չեպազրույցում ասել է արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանը, պատասխանելով հարցին, թե արդյոք բանակցությունները փակուղի են մտել։ Առաջնորդների մակարդակով հանդիպում տեղի չի ունեցել, բայց միջնորդները որոշակի աշխատանքներ են տանում նոր հանդիպում կազմակերպելու ուղղությամբ։ Սպասում ենք, որ նոր հանդիպում տեղի կունենա հանդիպան մակարդակի վայրի և միջնորդի մասին այս պահին կդժվարանամ ասել, նշել է Կոստանյանը։ Արցախում տեղի ունեցած էթնիկ զտումները և հայ-ադրբեջանական հարաբերությունները շարունակում են քննարկման թեմա մնալ միջազգային տարբեր հարթակներում։ Տոկիոյում, Միացյալ Նահանգներում և Եվրամիությունում բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով հանադարձել են Հարավային Կովկասում տիրող իրավիճակին։ Մեծ յոթնյակի երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները, Մեծ Բրիտանիայից Ջեյմս Քլևերլին, Միացյալ Նահանգներից Էնթոնի Բլինքենը, Կանադայից Մելանի Ժոլին, Ֆրանսիայից Կատրին Կոլոնան, Գերմանիայից Աննալենա Բերբոքը, Իտալիայից Անտոնիո Տայանին և Ճապոնիայից Յոկո Կամիկավան հավաքվել էին Տոկիոյում մեկ սեղանի շուրջ։ G7-ի երկրների արտաքին գործերի նախարարները գագաթնաժողովից հետո ընդունած համատեղ հայտարարության մեջ անդրադարձել են նաև Արցախի դեմ սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական ագրեսիային և դրա հետևանքով Արցախի հայերի բռնի տեղահանման ու էթնիկ զտմանը։ Արտաքին գործերի նախարարների կոչը հստակ հասցեատեր ունի։ Բաքվին հորդորում են ամբողջությամբ կատարել միջազգային մարդասիրական իրավունքով ստանձնած պարտավորությունները։ Մենք լրջորեն մտահոգված ենք Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական գործողությունից հետո Լեռնային Ղարաբաղից հայերի տեղահանման հումանիտար հետևանքներով։ Կոչ ենք անում Ադրբեջանին լիովին կատարել միջազգային մարդասիրական իրավունքով ստանձնած պարտավորությունները և ողջունում ենք միջազգային ջանքերը ուղված տեղահանվածների անհետաձգելի մարդասիրական կարիքները բավարարելուն։ Մենք ընդգծում ենք մեր աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն ու տևական խաղաղության հաստատմանը, հիմնված ուժիչ կիրառման, ինքնիշխանության հարգանքի, անձեռնմխելության և տարածքային ամբողջականության սկզբունքների վրա։ Պաշտոնական Երևանը ողջունում է G7-ի այս հայտարարությունը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն է X-ի իր միկրոբլոգում անդրադարձել պաշտոնակիցների հորդորներին։ Միջազգային վճռական քայլերը և ներգրաված բոլոր կողմերի հստակ հրապարակային պարտավորությունների կատարումը կարևոր նշանակություն ունեն Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համար, համաձայն Գրանադայի հայտարարության, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի կարիքները բավարարելու համար։
Լեռնային Ղարաբաղի ապագան թեմայով քննարկում կկազմակերպվի նաև Միացյալ Նահանգներում ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի Եվրոպայի հարցերով ենթահանձնաժողովում սպասվող լսումներին մասնակցելու են նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայենը և Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության տնօրենի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով տեղակալ Ալեքսանդր Սոկոլովսկին։ Մինչ այդ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցն է հյուրընկալել Բրիտանիայի խորհրդարանի լորդերի պալատի անդամ Բարոնուհի Քերոլայն Քոքսի գլխավորած պատվիրակությանը։ Դեսպանը երախտագիտություն է հայտնել հատկապես ժամանակակից հայոց պատմության ամենադժվար պահերին հայ ժողովրդի կողքին լինելու համար։ Հանդիպման մասնակիցները տեսակետներ են փոխանակել Հայաստանում և տարածաշրջանում առկա անվտանգային և հումանիտար իրավիճակի վերաբերյալ։ Դարձյալ ԱՄՆ-ում, բայց արդեն պետքարտուղարության հարկի տակ անդրադարձ է կատարվել Միացյալ Նահանգների Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական ՀԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիզ Բոնոյի տարածաշրջան այցելելու վերաբերյալ հարցին։ Թեմայի շուրջ ճեպազրույցի ժամանակ պարզաբանում է ներկայացրել Միացյալ Նահանգների պետքարտուղարության գլխավոր փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Ներգրավվելով այս խնդիրների կարգավորման մեջ այն, ինչ մենք առաջնային ենք համարում, ցանկությունը և հույսն է տեսնել այս երկու երկրների միջև խաղաղություն, ինչպես նաև կայուն խաղաղություն Հարավային Կովկասում։ Հիշեցնենք, նախորդին ՀԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահին Հայաստանում ընդունել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Բոնոն այնուհետև մեկնել է Ադրբեջան։ Այս ընթացքում Արցախահայության իրավունքները և Եվրամիությունը խորագրով համաժողով է անցկացվել Եվրախորհրդարանում, որի նպատակն է եղել ոչ միայն չմոռանալ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ռեժիմի կողմից Լեռնային Ղարաբաղի հայերի նկատմամբ իրականացված էթնիկ զտումները, այլ նաև արդարադատություն հաստատելը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Մոսկվայում Երևանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը համարում են համահունչ այն նախագծերին, որոնք վերջին տարիներին քննարկվում են Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների համատեղ նախագահությամբ Երակոմ աշխատանքային խմբի շրջանակներում։ Այս մասին ասել է Մարիա Զախարովան։ Երակոմ աշխատանքային խումբը զբաղվում է տարածաշրջանում տնտեսական տրանսպորտային կապերի ապաշրջափակմամբ։ Մեր խորին համոզմամբ այդ գործընթացը կարևորագույն դեր է խաղում Բաքվեև Երևանի միջև հարաբերությունների կարգավորման գործում, նպաստում է ամբողջ հարավային Կովկասի տարանցիկ լոգիստիկ ներուժի կայունացմանն ու բացահայտմանը, ասել է Զախարովան, միաժամանակ նշելով, որ թե անցկացվել է այդ խմբի 12-ից և հաջողվել է ընդհուպ մոտենալ փաթեթային լուծմանը, որը ձեռնտու է բոլոր կողմերին, սակայն այս հարցերում վերջակետ դնել դեռ չի հաջողվել։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Իտալիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ ծովակալ Ջուզեպե Դրագոնեի գլխավորած պատվիրակությանը։ Քննարկվել են հայ-իտալական պաշտպանական համագործակցության ու տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Նախարարը ընդգծել է երկկողմ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում հարաբերությունների զարգացման հեռանկարները, որոնց վերաբերյալ ձեռք են բերվել կոնկրետ պայմանավորվածություններ։ Գլխավոր շտաբի պետ Էդվարդ Հասարյանը եւս հանդիպել է Իտալիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ, քննարկվել են երկկողմ համագործակցության առնչվող հարցեր, նաեւ նախանշվել են 2024 թվականի ընթացքում Իտալիայի և Հայաստանի զինված ուժերի միջև համագործակցության ուղղությունները։ Ջուզեպե Դրագոնեի գլխավորած պատվիրակությունը այնուհետև այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի պաշտպանության համար կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակին։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կվերադառնանք կարճ դադարից հետո։
Միացյալ Նահանգներում ավարտվել է հետաքննությունը ամերիկյան խոշորագույն բանկերից մեկի, Citibank-ի անօրինական գործնեության հետ կապված։ Բանկը մեղադրվում է ազգությամբ հայ հաճախորդների նկատմամբ խտրական վերաբերմունքի համար։ Դրա համար բանկը ստիպված է լինելու մեծ տուգանք վճարել և նաև հատուցել բարոյական վնասը տուժած հայրին։ Թեման շարունակենք Արտյոմ Մերկանյան հետ, Արտյոմ, ինչ խտրականության մասն է խոսքը։ Դեռ տարիներ առաջ Կալիֆոռնիայում եւ մասնավորապես Գլենդելում ապրող մեր հայրենակիցները նկատել էին, որ Citibank այցելելիս խտրական վերաբերմունքի են արժանանում աշխատակիցների կողմից։ Մասնավորապես նրանց մերժում են օրինական իրենց խնդրանքներում խոսքը եւ վարկ տրամադրելու մասին է, հաշիվ բացելու, լիզինգի պայմանագիր կնքելու եւ այլն։ Եվ համապատասխան բողոք էր ուղղվել հաճախորդների ֆինանսական պաշտպանության դաշնային բյուրո։ Այդ բյուրոն ամիսներ շարունակ լուրջ հետաքննություն է անցկացրել և օրերս հրապարակել այդ վերլուծության և հետաքննության արդյունքը, որը իսկական սկանդալ է առաջացրել։ Այդ սկանդալը լուսաբանում են այս օրերին ամերիկյան առաջատար լրատվամիջոցները։ Այդ բյուրոյի տնօրեն Ռոհիթ Չոպրան հայտարարել է, որ բանկը նպատակաուղված վարկաբեկում էր ազգությամբ հայ հաճախորդներին կամ հայկական ծագում ունեցող հաճախորդներին։ Նշվում է այդ բյուրոյի տարածած զեկույցում, որ 2015 թվականից մինչև առնվազն 21 թվականը Citibank-ը արհեստական ավելի խիստ կանոններ էր կիրառում այն դիմորդների նկատմամբ, այն հաճախորդների նկատմամբ, որոնց ազգանունը ավարտվում էր Յան կամ Իան վերջավորությամբ։ Այսինքն հաճախորդները ազգանունից կռահում էին, որ նրանք հայ են և հատուկ վերաբերմունքի էին արժանացնում։ Խոսքը առաջին հերթին, ինչպես ասացի, Գլենդելի, Հարևան Բրբանկի և այլ հայաբնակ քաղաքների բնակիչների մասին է։ Ընդ որում դիմողներին ստում էին, այսինքն թաքցնում էին պատճառը, թե ինչու են իրենց մերժում, արհեստական շինցու պատճառաբանություն բերելով։ Հետաքննությունը նաև պարզել է, որ այս հրահանգը թաքցնելու նպատակով կեղծվել են անգամ փաստաթղթեր, և որ բանկի ղեկավարությունը հանձնարարել է շարքային աշխատակիցներին գաղտնի պահել այս հրահանգը և անել այնպես, որ հանկարծ մամուլում ոչ մեկ դրա մասին չունենա։ Ինքը բանկը սեփական ներքին հետաքննություն է անցկացրել, որից հետո հաստատել է, որ այս խայտառակ դրսևորումը իսկապես իրականություն է, և տարածած հաղորդագրության մեջ ասվում է, որ մեղավորները կպատժվեն և որ բանկի ղեկավարությունը ամեն ինչ անհրաժեշտ է կանի, որպեսզի նման դեպքեր այլևս չկրկնվեն։ Բանկի ներկայացուցիչ Կարեն Քերնսը CNN-ին տված հարցազրույցում ասել է. Մենք ներեգություն ենք խնդրում բոլոր տուժածներին, անթույլատրելի է մերժել վարկային պայմանավորվել վարկային որոշումները ազգային ծագման հանգամանքով։ Նշեմ, որ Citibank-ը Ամերիկայի հնագույն բանկերից մեկն է, այն հիմնադրվել է դեռևս 1812 թվականին և իր ակտիվների ծավալով համարվում է Ամերիկայում եռյակի մեջ մտնող բանկերից մեկը։ Պաստորեն, ինչքան հասկացա, տուժողները միայն ամերիկահայերն են և ինչու են նման վերաբերմունքի արժանացել։ Նու կարող ենք ենթադրել, որ պատճառը այն է, որ վաղուց արդեն Կալիֆոռնիայի որոշ շրջաններում գործում է ազգությամբ հայ հանցագործների, այսպես առանձին խմբեր, հա, որոնք մեքենայություններով են զբաղվում, խարդախությամբ են զբաղվում, մասնավորապես ֆինանսական անօրինական գործարքների միջոցով արդյունքում տուժում են բանկերը։ Եվ փոխարենը օգնի բանկը ոստիկանությանը հայտնաբերել այդ խարդախ հայերին, տարածել են այդ սահմանափակումը ազգությամբ հայ բոլոր իրենց հաճախորդների վրա։ Այսինքն ստացվում է, որ 10-20 կամ միգուցե 50 խարդախ հայերի պատճառով տուժել են տասնյակ հազարավոր անմեղ և օրինապաշտ հայերը, և այսպիսի վերաբերմունքը բանկի կողմից իհարկե միանշանակ անընդունելի է և հանցավոր։ Նաև այլ դեպքեր էլ եղել են, երբ բանկը
հայերի հետ շփման, այսպես ասած, բացասական փորձ է ունեցել։ Օրինակ, հայտնի է, որ 2016 թվականի օգոստոսին City Bank-ի Մոսկովյան բաժանմունքներից մեկում ազգությամբ հայ Արամ Պետրոսյանը 4 պատանդների է, ուրեմն պատանդ է վերցրել եւ սպառնացել է սպանել նրանց, եթե չլուծվի իր վարկի վերաբերյալ ինչ-որ վիճելի պատմությունը։ Բայց դրական փորձը հայերի հետ շփման եւ համագործակցության շատ ավելի հարուստ է։ City Bank-ը տասնյակ հազարավոր հայ հաճախորդներ է ունեցել, որոնց շնորհիվ մեծ գումարներ է վաստակել։ Բացի այդ, արդեն տասնամյակներ, այսինքն 1.5 տասնամյակից ավել, ինչ City Bank-ը արդյունավետ համագործակցում է հայաստանյան Ամերիա Բանկի հետ, Ամերիան մեծ բանկային գումարներ է ներգրավել City Bank-ից եւ արդյունքում նույնպես City Bank-ը հարստացել է հայերի շնորհիվ։ Եվ այս վերաբերմունքը կարելի ասել ոչ միայն հանցավոր է, այլ նաև անբարոյական։ Եվ պարզ է հիմա, ինչպես են պատժելու այդ բանկին։ Դե նախ որոշվել է, որ բանկը պարտավոր է տուգանք վճարել 24.5 միլիոն դոլարի չափով, բացի այդ որոշվել է, որ բանկը պարտավոր է գրեթե 1.5 միլիոն դոլար վճարել տուժողներին որպես հատուցում իրենց բարոյական վնասի։ Այսինքն, եթե մեր հեռուստադիտողների շարքում թվում կան մարդիկ, ովքեր 2016 թվականից սկսած մերժում են ստացել City Bank-ում իրենց օրինական դիմումին, կամ եւ եթե պահպանել են փաստաթղթերը, որոնք ապացուցում են այդ մերժումը, կարող են դիմել եւ ակնկալել համապատասխան հատուցում։ Շնորհակալություն արդյոք։ Առայժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։